Ինչպես նշել էի արդեն, ասացի, որ Հովանու ավետարանն եք սերտում, և այսօր պետք է շարունակենք մեր սերտողությունը. Մի քանի համարներ կարդանք առաջին գլխից, ավետարան Հովանու առաջին գլուխ. Եվ կարդում եմ տասնչորորդ համարը. Յուրայիններին եկավ, և յուրայինները կամ իրենները նրան չընդունեցին, բայց ովքեր ընդունեցին իրեն, նրանց նա Աստծո որդիներ դառնալու զորություն տվեց, կամ այլ թարգմանության մեջ կարդում ենք իշխանություն տվեց, նրանց, որ կհավատան իր անվանը, որոնք ոչ արյունից, ոչ մարմնի կամքից և ոչ էլ մարդու կամքից ծնվեցին, այլ Աստծուց, և բանը մարմին եղավ, և մեր մեջ բնակվեց, և մենք նրա փառքը տեսանք, որպես հոր միածնի փառքը, շնորհով և ճշմարտությամբ լեցուն, ամեն։ Հովանեսի ավետարանը սկսվում է սկիզբով, ինչպես գիտեք, մենք անցյալում սերտել ենք այս մասին, որ խոսքն է, սկզբում էր բանը, այսինքն խոսքը, և որ կար անցյալ հավիտենականության մեջ խոսքը, այսինքն միջև իր մարմնացում, միջև ստեղծագործությունը որդին կար և նրանով եղավ ամեն բան։ Եվ գրված է, որ ամեն բան նրանով ստեղծվեց, որ սկիզբն է ինքը, որ վերջն է ինքը, այսինքն ինքն է ալֆան, ինքն է օմեգան։ Մենք այս մասին խոսել ենք անցյալ մեր սերտողության ընթացքում։ Եվ այսօրվա խորագիրը վերաբերվում է Աստծո հավիտենական ծրագրի մասին, և ավելի ստույգ տիրոջ մարտհեղացման գլխավոր նպատակի մասին պետք է խոսենք, թե ինչպես Աստված անցյալ հավիտենականության մեջ չունենալով մարդկային կամ մարդեղացման փորձառությունը, պիտի մարդանար և գալիք հավիտենականության մեջ ունենար բնակության վայր կամ բնակատեղի և բնակվեր մարդկանց մեջ։ Եվ Հովանու ավետարանի առաջին գլուխ 14-րդ համարի մեջ այդպես կարդացինք, Հովանու 1:14-ում, որ բանը մարմին դարձավ և մեր մեջ բնակվեց, և նրա փառքը մենք տեսանք որպես փառք, որ ունի հոր միածինը շնորհքով և ճշմարտությամբ լեցուն։ Ով ուներ անցյալ հավիտենականություն աստվածային փառք, բայց չուներ մարդկային կամ մարդեղացման փառքը։ Եվ Տեր Հիսուսի քահանապետական կամ բարեխոսական աղոթքը հիշենք Հովանու 17:5 համարում, իր քահանապետական աղոթքի մեջ Տեր Հիսուսը այդպես ասաց, որ իր ունեցած փառքի մասին այդպես արտահայտվեց, և ասաց իր աղոթքի մեջ. «Իսկ հիմա, Հայր, դու ինձ փառավորիր քո ունեցած այն փառքով, որ ունեի քեզ մոտ նախքան աշխարհի ստեղծումը», այսինքն մինչև մարմնացումը, այն փառքը, որ ունեի, ինձ փառավորիր։ Եվ աշխարհի արարումից սկսված Աստված սկսեց իրագործել այն ծրագիրը, որ ուներ անցյալ հավիտենականության մեջ։ Գիտեք, շատ մի քիչ կարող է խորտ թվա, որ ասում եմ անցյալ հավիտենականության մեջ կամ գալիք հավիտենականության մեջ, որովհետև անցյալի մասին մենք տեղեկություն չունենք շատ բաներ, այսինքն ինչ է եղել անցյալում, ինչպիսին էր Աստված, որ ստեղծեց, միջև աշխարհի ստեղծումը և այլն, բայց Աստված, քանի որ հավիտենական Աստված է և մեզ ժամանակների մեջ է տեղադրել, մենք ապրում ենք ժամանակաշրջանի մեջ, այդ իսկ պատճառով այս անցյալի և ներկայի մասին անցյալ կամ ապագա հավիտենականություն արտահայտությունն ենք օգտագործում, որ նա նախքան արարչագործությունը ծրագրում էր կամ ծրագիր էր կազմում, սակայն ապագա հավիտենականության մեջ Աստված չի ծրագրելու, այլ պիտի վայելի իր աշխատանքը, իր ծրագրերը, իր աշխատության արդյունքը պիտի վայելի և լիարժեք հանգստանա ապագա հավիտենականության մեջ։ Եվ անցյալի և ապագայի մեջտեղում Աստված արեց ժամանակներ, մենք ապրում ենք այս ժամանակաշրջանի մեջ, սկսված արարչագործությունից, միջև որ աշխարհի վերջը, որ ասում, միջև վերջը, հազարամյա թագավորության ավարտը, որ այս աշխարհն էլ պետք է անցնի, ամեն բան պետք է անցնի, գրված է, այդ մասին կարդում ենք Հայտնության գրքի 21-րդ գլխից, նոր Երուսաղեմը, նոր երկինք և նոր երկիրք պիտի լինի, և այլևս ամեն բան պետք է անցնի, ծովը պետք չլինի։ Ինչև է, թեպետ հիմա ապրում ենք այնպիսի ժամանակներում, որտեղ տեսնվում են իրապես վերջին ժամանակի նշանները, բայց հստակ գրված չի, թե վերջը երբ պիտի գա։
Եվ այսօրվա մեր քարոզախոսության կամ սերտողության խորագիրը ես դրել եմ ժամանակի կամուրջի վրա, կամ ժամանակաշրջանի կամուրջի վրա, որտեղ մենք ապրում ենք, մարդկությունը, որ գոյություն ունի առհասարակ։ Եվ այս ժամանակահատվածը կարող ենք համարել այս ժամանակի կամուրջը, որ միացնում է անցյալ ապագայի հետ, որ Աստված իրականացնում է իր ծրագիրը ժամանակների մեջ։ Աստուն պետք է ժամանակներ ստեղծեր իր ստեղծագործության մեջ, եւ այդ լուսատուները, աստղերը, արևը, լուսին եւ այլ, այս ամենը նաեւ խոսում են ժամանակների մասին, որոնք ցույց են տալիս ժամանակները, օրերը, ժամերը, ամիսները, տարիները եւ այլն, որպեսզի իր ծրագրերը ինքը իրականացնի, որպեսզի մենք տեսնենք, որպեսզի մենք հասկանանք։ Եվ մինչ իրագործում է իր նպատակը Աստված, այն կատարվում է ժամանակի այս կամրջի վրա։ Եվ մինչ Տերը կատարում է իր նպատակները, նա հայտարարեց ասելով խաչի վրա, Տեր Հիսուսի խոսքը, կատարվեց, կատարվեց։ Երբ Տեր Հիսուսը խաչի վրա էր, այդպես բացականչեց, ինչը վերաբերվում է մարդու փրկագործության փրկագնմանը, ինչը վերաբերվում է մարդկային փրկության հարցին, ինքը կատարեց կատարելապես խաչի վրա, երբ իր վրա կրեց մեր բոլոր մեղքերը և հայտարարեց կատարվեց։ Իսկ ապագա հավիտենականության մեջ, գալիքի մեջ Աստված պիտի վայելի իր կատարյալ կատարվեցը, և այլևս կատարելու ոչինչ չի լինելու։ Եվ գլխավոր դերում այս ժամանակի մեջ կամ արարչագործության մեջ մարդ արարածն է կենտրոնը։ Մարդը Աստծո ստեղծագործության կարծես գլուխ գործոցն է, կենտրոնը մարդն է, և շատ կարևոր դերակատարություն ունի Աստվածային ծրագրում մարդը։ Եվ այս ժամանակի կամրջի վրա Աստված իր աշխատանքի ընթացքն ունի, ծրագրերը ունի, և հինգ կարևոր բաժինների մասին պետք է խոսենք, կամ հինգ փուլերի մասին պետք է խոսենք, որոնց մեջ պետք է տեսնենք Աստծո ծրագիրը այս ժամանակի կամրջի վրա։ Առաջին փուլը կամ առաջին բաժինը դա արարչագործությունն է, արարչագործությունը։ Հովանու ավետարանի առաջին գլուխ 3-րդ խոսքում կարդում ենք, ամեն ինչ նրանով եղավ, այսքան խոսքը Քրիստոսի մասին է, Բանն Աստծո, ամեն ինչ որդիով եղավ, այսինքն որդին մասնակցում էր արարչագործության մեջ, նրանով եղավ ամեն բան, և առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Իսկ Պողոս Առաքյալը առաջին Կորինթացիներին 8-րդ գլուխ 6 համարում այդպես է ասում. «Մեզ համար միայն մեկ Աստված կա, Հայրը, որից է ամեն ինչ, և մենք նրանում, և մեկ Տեր Հիսուս Քրիստոսը», և շարունակում է, «որով է ամեն ինչ և մենք նրանով»։ Ընդգծենք կարևոր այս ճշմարտությունը, «որով է ամեն ինչ»։ Այսինքն Քրիստոսով է ամեն ինչ, և մենք նրանում։ Շնորհիվ արարչագործության ամեն բան գոյություն ունի, և արարչագործության իմաստը նրա մեջ է կայանում, սիրելիներ, որ չեղած բաները ստեղծվեցին, ոչինչից Աստված ամեն բան ստեղծեց, սկսած երկնային այդ լուսատուները, մոլորակները, գալակտիկաները, տիեզերքը և այլն, և երկրից բոլոր կենդանական կամ բուսական աշխարհը Աստված ստեղծեց, և կարծես չեղած բաները եղածի պես նա համարեց, և գոյություն ունեցան ամեն բան։ Երբ որ կարդում ենք Ռոմեացի 4-րդ գլուխ 17 համարը, Ռոմեացի 4:17-ում Պողոս Առաքյալը օրինակ է բերում Աբրահամին, որ հավատքի հայրը համարվեց, որ դեռ զավակ չուներ, և հավատաց Աստծուն, որ իրեն զավակ կտա իր ծերհասակում, և այդ զավակի միջոցով իր սերունդները պետք է շարունակեն երկնքի աստղերի չափ, սերունդ պետք է ունենա։ Եվ երբ որ կարդում ենք Ռոմեացի 4:17-ը, գրված է, որ ինչպես գրված է, թե քեզ շատ ազգերի հայր դարձրեցի, այսինքն Աբրահամի մասին է խոսքը, նրա առջև, ում նա հավատաց, այսինքն Աբրահամը Աստծուն հավատաց, Աստծո, որ կենդանացնում է մեռելներին, և չեղած բաները կանչում է եղածի պես, չեղած բաները կանչում է եղածի պես, այսինքն Աստված խոսքով իր առջև դրված բաները արդեն եղածի պես է համարում։ Եվ այստեղ խոսքը Աբրահամի հավատքի մասին է, և օրինակը բերված է Ծննդոց 15-րդ գլխից։ Եվ արարչագործության նպատակը, որ Աստված ստեղծեց, արարեց երկինքները, երկիրը և այլն, մարդ արարածին, բնակության
վայր ստեղծելն է։ Կարելի է մտածել այդ մասին, որ իրապես Աստված ուզում էր բնակության վայր ստեղծել, որտեղ ինքը պետք է բնակվեր, որտեղ ինքը պետք է միանար, որտեղ պետք է ինքը իջներ և խառնվեր իր ստեղծագործության մեջ։ Երբ որ ասում ենք, բանը մարմին հագավ և մեր մեջ բնակվեց, դա է նշանակում։ Ինքը պետք է մի բան ստեղծեր, որպեսզի իր ներկայությունը այդտեղ տեսներ։ Ինքը միաձուլվեր իր ստեղծագործության մեջ։ Բայց դրա համար ստեղծագործություն էր պետք, ինչ-որ մի բան պետք է ստեղծեր։ Երբ Աստված ստեղծեց երկինքներն ու երկիրը, աստղերը և միլիարդավոր բաներ և այլն, և մարդ հարարածին, սակայն այս ամենի մեջ ամենակարող Աստված իրեն բավարարված չզգաց, հագեցած չզգաց։ Բայց ամեն այս ստեղծագործության գլուխ գործոցը, կենտրոնը մարդն է։ Ինչպես կարդում ենք Զաքարիայի մարգարության 12-րդ գլխում, որ Աստված երկինքը ստեղծեց և երկրի հիմքերը դրեց ու մարդու մեջ հոգի դրեց, ասել է, թե երկինքը երկրի համար ստեղծեց և երկիրը մարդու համար, այսինքն ամեն բան մարդու համար ստեղծեց և մարդուն ում համար ստեղծեց, մարդուն էլ իր համար ստեղծեց, իր փառքի համար ստեղծեց։ Ամեն բան մարդու համար ստեղծեց, զարմանալի, Աստված մարդու համար հոգ տարավ, ամեն ինչ արեց մարդու համար, այդ երկրի հանքերը, հանքանյութերը, չգիտեմ, միներալները, ամբողջ կենդանական աշխարը, բայց մարդն էլ Աստծու համար է, որպեսի նրանում բնակվի, մարդը մի անոթ, մի էյակ, բանական էյակ ստեղծեց, որպեսի ինքը այդ մարդու մեջ բնակվի, որովհետև մարդուն ստեղծեց իր պատկերով և նմանությամբ, և սա պատահական չի, և մարդ Աստծո պատկերով և նմանությամբ է ստեղծված, որպեսի իր ստեղծիչին իր մեջ ունենա, և ինքը իր պատկերը կամ նմանությունը, որ երբեմն ուներ է դեմական պարտեզում կորցրել էր մեղքի պատճառով, մենք պատմությունը գիտենք, բայց Աստված ուզում է վերագտնի մարդուն և կենդանացնի նրան, և ինքը իր մեջ բնակվի։ Մարդը ունի հոգի, ունի կամք, ունի բանականություն, և ընդունակ է Աստծուն իր մեջ ընդունել հավատքով, ունենալ նրան։ Եվ այդ անդամները, որ Աստված մեզ ստեղծել է, որ մեր մեջ շունչ է դրել, միտք է դրել, աչք, ականջներ, հոտոտելու համար քիթ, բերան, լեզու և այլն, այս բոլորը պետք է մենք օգտագործենք Աստված փառաբանելու համար, Աստծուն գովերգելու համար և շնորհակալություն հայտնելու Աստծո ստեղծագործության համար, որ ովքեր այսքան բաներ դու ստեղծեցիր, և մենք երախտապարտ ենք քեզ, և շնորհակալ ենք քեզ, որ մենք վայելում ենք քո ստեղծագործությունը։ Եվ մենք պետք է մեր մարմնի անդամները օգտագործենք, պիտանի դարձնենք Աստված փառավորելու համար, նրա մասին վկայելու համար, նրա մեծամեծ գործերի մասին պատմելու համար, որովհետև մեր Աստվածը կենդանի Աստված է և ոչ թե անխոս և համր կուրքերի նման, որոնք չեն խոսում, հետևաբար մենք պետք է այդ կենդանի Աստծուն և կենդանի Աստծուն մեր կենդանության ժամանակ փառք տանք, շնորհակալություն հայտնենք, քանի որ մեր Աստվածը կենդանի Աստված է, մենք էլ պետք է մեր կենդանության օրգանները օգտագործենք նրան փառք տալու համար։ Եվ մենք որպես նոր արարածներ, որպես քրիստոնյա հավատացյալներ, պետք է շնորհակալություն հայտնենք, գիտակցելով, որ ունենք Աստված, որ ստեղծել է ամեն բան, և փառք տանք նրան իր արարչագործության համար։ Երկրորդ փուլը, որ այս կյանքի ժամանակի ընթացքում, այս կամրջի վրա, որ տեսնում ենք և Աստված արտահայտեց, դա իր մարմնացումն է, որդին, որ մարմին հագավ, բանը մարմին հագավ և մեր մեջ բնակվեց, կարդացինք։ Տեր Իսուսի մարմնացումը կապակցված է արարչագործության հետ։ Եթե չլիներ երկրի արարումը, արարչագործությունը և առասարակ արարչագործությունը ստեղծագործությամբ, ապա չէր կարող լինել նաև տիրոջ մարմնացումը, այսինքն արարչագործությունը միջոցն է մարմնացման համար։ Տեր Իսուսը միջև մարդկային մարմին հագնել, ինքը մարդկային մարմին հագնելու փորձառությունը չուներ, ինքը Աստված էր և Աստվածային փառք ուներ հոր մոտ, որպես որդի, բայց մարդ դառնալու համար, մարմին հագնելու համար արարչագործություն էր պետք, աշխարհը պիտի լիներ, օդը, ջուրը, երկինքը, լուսատուները, մարդը, բուսականությունը և այլն, ամեն բան, որ Աստված ստեղծել է մարդու համար, այսինքն մարմնացման համար արարչագործությունը կարևոր պայման էր։ Ուստի արարչագործությամբ ամեն բան ստեղծվեց, իսկ որդու մարմնացումը Աստծուն բերեց իր ստեղծագործության մեջ, ասեց ինձ տեսնողը
հորը տեսավ։ Ես եւ հայրը մեկ ենք։ Ուրեմն Աստուն բերեց իր ստեղծագործության մեջ։ Միչև նա մարմին հակներ եւ մեր մեջ բնակվել, Աստված սպասեց մոտավորապես 4000 տարի, այսինքն Ադամից միչև Քրիստոսի հայտնվելը։ Միչև Քրիստոսի հայտնվելը։ Եվ սա շատ զարմանալի եւ միաժամանակ շատ հիանալի իրականություն է, որ Աստված մարմին հակավ մեր նման, ինքը բարձյալը, ում անունը Սուրբ է, ով բնակվում է հավիտենականության մեջ, ով ապրում է երկինքներից վեր, ինքն իրեն բերեց մարդկանց մեջ, մեր մեջ գալով, մեզ իր հետ միացնելով, եւ մեզանից մեկը եղավ եւ Աստվածայինը կարծես մարդկայինի հետ միաձուլեց։ Եվ սա զարմանալի է եւ հիանալի է։ Եսայի 57-րդ գլուխ 15 համարից ես օրինակ բերեցի, բայց եկեք կարդանք։ Եսայի 57:15 համարը, որտեղ Աստված այսպես է արտահայտվում. «Քանի որ այսպես է ասում բարձյալն ու վեհը, հավիտենականության մեջ բնակվողը, ում անունը Սուրբ է. Ես բնակվում եմ բարձր և Սուրբ տեղում, նաև նրա հետ, ով կոտրված և խոնար հոգի ունի. Որպեսի խոնարների հոգին վերակենդանացնեմ ու կոտրված սիրտը վերականգնեմ». Ուրեմն բարձյալն ու վեհը, ով բնակվում է հավիտենականության մեջ, ում անունը Սուրբ է, երկինքն է իր բնակարանը, բայց նաև բնակվում է կոտրած և խոնար հոգիների հետ, մարդկանց մեջ է բնակվում. Ուրեմն տեսնում ենք, որ արարչագործությունը նաև միջոց է, ճանապարհ է, որպեսզի Աստված մարմին հակներ և մեր մեջ բնակվեր։ Բոլոր ժամանակներում մարդկությունը պայքարել է տարածքների, հողակտորի համար, և առ այսօր այս պայքարը մենք տեսնում ենք մեր աչքի առջև։ Բոլոր ժամանակներում կռիվի պատճառը, պայքարների, մարտերի պատճառը հողատարածքներն են եղել։ Մարդիկ էլ մի հողատարածք են, գիտեք, մենք էլ ենք հողատարածք, որովհետև հողեղեն ենք։ Որովհետև հողատարածք է պետք, տարածք է պետք, հող է պետք, դաշտ է պետք գործնեությունը իրականացնելու համար, ծրագիր կատարելու համար։ Որևէ գործ կամ ծրագիր իրականացնելու համար դաշտ է հարկավոր, և միջոց, և այդ միջոցը հողատարածքն է այս պարագայում։ Եվ մինչ օրս մարդիկ դրա համար են պայքարում, և ամեն մի թիս հողի համար կռիվ են տալիս։ Աստված նույնպես իր նպատակները իրագործելու համար երկիրը ստեղծեց, և բոլոր բաները երկրի համար։ Ի վերջո Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով և նմանությամբ, և այդ նույն հողից ստեղծեց, որպեսի իր աստվածային ծրագիրը կատարի մարդու մեջ։ Եվ այս ամենը խոսում են այն մասին, որ հարկավոր էր արարչագործությունը, ժամանակները, որպեսի Աստված իրեն տեսներ մարդկանց մեջ մարմնապես։ Հակառակ դեպքում անցյալ հավիտենականության և ապագա հավիտենականության միջև դատարկություն կար, անդունդ կար, և անցյալի և ապագայի միջև այս ժամանակի կամուրջը ստեղծեց Աստված իր արարչագործության միջոցով, որպես այդ կամուրջի վրա կամած-կամած, փուլ առ փուլ իր ծրագիրն է իրականացնում, որ ինքը նախատեսել էր կամ ծրագրավորել էր անցյալ հավիտենականության մեջ։ Եվ Աստվածային երրորդությունը ծրագրեց և որոշեց ստեղծել, արարել և աշխատել այս ժամանակի կամարջի վրա։ Եվ Հովանու 1:14 ասում է, «Խոսքը մարմին հակավ և մեր մեջ վրանաբնակվեց»։ Բնագրի մեջ ոչ թե ասում է «մեր մեջ բնակվեց», ասում է «վրանաբնակվեց»։ Եվ հունարեն բառը և լատիներեն այդ բառի արմատը «սքինիա» բառն է օգտագործում, որ վրան է նշանակում, կամ մի մարմին, որտեղ Աստված է բնակվում, կամ որպես խորան, ռուսերենով խորան ասում են «սքինիա»։ Այսինքն Աստված իր խորան ունի, խորանի մեջ է բնակվում, և ինքը մարմին հակավ և մարդկանց մեջ բնակվեց, և Հիսուս Քրիստոսի աշխարհ գալով դա ենք մենք տեսնում։ Այսինքն Աստուն չէր բավարարում կամ չէր հագեցնում երկնային իր կացարանը, բնակատեղին, նա ցանկացավ կենդանի մարդկանց մեջ բնակվել, ասես չէ, ես եմ Սուրբը, վեհը, վեհապարը, որ երկնքում եմ բնակվում, հավիտենականության մեջ եմ բնակվում, նաև նրանց հետ, ովքեր որ կոտրած և խոնար սիրտ ունեն, նրանց հետ եմ բնակվում։
Խոսքը վերանաբնակվեց, այսինքն որդին Հիսուս Քրիստոսը վերանաբնակվեց։ Իր մարմինը, կարծես թե երկրի վրա այդ խորաններ, քայլող խորաններ, Աստծո խորանը մարդկանց մեջ, նշանակում է Աստված մարդկանց մեջ և մարդկանց կենտրոնում, որովհետև խորանը ինքնին այդ վրանն է նշանակում, խորանը պատրաստում են վրաններից, կտորներից կամ կաշիներենից, և ասացինք, որ այդ սկինիա բառն է, որ խորան է նշանակում։ Այդ վրանը կամ այդ խորանը մանրապատկերն է Աստծո խորանի, որ հանդիպում ենք Հայտնության գրքի 21-րդ գլխում։ Եվ այսօր մարդիկ, ովքեր ունեն Աստուն իրենց մեջ, մարդիկ նույնպես այդ խորանն են հանդիսանում։ Ես եւ դու եւ բոլոր ճշմարիտ քրիստոնյա հավատացյալները Աստծո համար խորան են հանդես գալիս, գիտեք։ Խորան այն վրանը, որտեղ Աստված վրանաբնակվում է, որտեղ Աստված բնակվում է։ Եվ Պողոս Առաքյալ այս մասին շատ հստակ ասաց, երկու համար կարդանք, 2 Կորինթացիս 5-րդ գլուխ և մեկ համարը կկարդանք առաջին Կորինթացիս գրքից, 2 Կորինթացիս 5, առաջին 5 համարներ ենք կարդում։ Քանի որ մենք գիտենք, որ եթե մեր այս վրանի երկրային տունը քանդվի, մենք ժամանակավոր վրաններ են սրանք, այս մարմինները, պատյանները, վրանի տունը քանդվի, մեր այս վրանի երկրային տունը քանդվի, մենք Աստծուց մի այլ շինություն ունենք, անձեռակերտ և հավիտենական տուն երկնքում։ Դրա համար էլ հեծում ենք, խիստ ցանկանալով հագնել մեր բնակությունը, որ երկնքից է, այսինքն հոգնել ենք այս մեղսունակ մարմնի մեջ ապրելով, այս մարմինը, որ հաճախ քայքայվում է, հաճախ հիվանդանում է և պտելու և մահկանացրի այս մարմինը, և մենք ուզում ենք երկնայինը հակնենք, և այդ մասին է գրում Առաքյալը։ Միայն թե այնպես լինի, որ հակած լինելով մենք մերկ չգտնվենք, քանի դեռ այս վրանում ենք, տնքում ենք բերանտակ կամ ճգնում ենք բերանտակ, ոչ թե որ կուզենայինք մերկանալ, այլ վրայից հակնել, որպեսի մահկանությունը, մահկանացությունը կուլ գնա կյանքին։ Արդ Աստված է, որ հենց սրա համար պատրաստում է մեզ, և նույնպես մեր հոգու գրավականն է տվել մեզ, այսինքն Սուրբ Հոգին է տվել, որպեսի մենք պատրաստվենք, ով մեր հետ աշխատանք է տանում, որ մերկ չգտնվենք, այլ փառավորյալ մարմիններ ունենանք երկնքում։ Առաջին Կորինթացիս 5:19, Առաջին Կորինթացիս 5:19, դարձյալ Պողոս Առաքյալը այդ մասին է գրում, նայեցեք, ինչ դուք չգիտեք, որ ձեր մարմինները տաճար են Սուրբ Հոգու համար։ Տեսնում եք, տաճարը կամ խորանը կամ այդ մարմինը, որ Աստված բնակվում է մարդկանց մեջ, և Աստծո նպատակը սա է, վրանաբնակվել մարդկանց մեջ։ Ձեր մարմինները տաճար են Սուրբ Հոգու, որ ձեր մեջ է, որ Աստծուց ունեք ձեր մեջ, և դուք ձեր տերը չեք, այսինքն ձեր անձի տերը չեք, քանի որ դուք մեծ գնով, թանկ գնով ծախու առնվեցիք, գրում է, և պատկանում եք նրան, ով ձեր համար գին վճարեց, ով վճարեց, Հիսուս Քրիստոս իր արունը տապեց, որպես ձեզ փրկա գնի և իրենը դարձնի։ Եվ մենք փառք ենք տալիս այս մեծ գործի համար, որ Աստված կատարեց, այս շնորհքի համար, որ մեզ անարժաններից Աստված իր թանկ որդուն տվեց, իր թանկ արյունը թափեց մեզ համար, և Քրիստոսի արյունը թանկարժեք է մեղավորներիս համար, ինքը մեռա, որպեսի մենք իրենը լինենք, և սա հիանալի է։ Ուստի այս բանի համար Աստված ստեղծեց մարդուն, և ինքը նույնպես մարդացա, որպեսի մարդով իրականացնի իր փրկարար և աստվածային նպատակը։ Հաջորդը, և հաջորդի մասին շատ հակիրճ կխոսենք և կավարտենք, հաջորդիվ այս կյանքի կամուրջի վրա տեսնում ենք, որ կարևոր է տեսնենք, որ Աստված արտահայտեց կամ Աստծո ներկայությունն ենք տեսնում, Աստծո արտահայտությունը կամ Աստծո ներկայությունը։ Մարմնացում ասացինք, որ հարկավոր էր, որպեսի Աստված իր ստեղծագործության հետ նրա մեջ ներբնակվեր, իսկ Աստծո ներկայանալը կամ Աստծո արտահայտվելը բացատրվում է նրանով, որ ինչպիսին է Աստված, ինչ ստորոգելիներ ունի Աստված, ինչ բնություն ունի Աստված, և ինչպես է Տերը իրեն արտահայտում, որ ինքը ասացինք լոգոսն է, խոսքը, որպեսի մենք նրան ճանաչենք, որպեսի մենք նրան հասկանանք, որպեսի ճանաչենք նրան, և ինքն է լույս ասաց, ես եմ աշխարհի լույս, որպեսի մենք այդ լույսով քայլենք այս խավար աշխարհի մեջ, որպեսի մենք ապրենք նրա լույսը և այդ լույսով ընթանանք։
Նա ասաց, ես եմ կյանքը, ինչպիսին է Աստված, ինքը կյանքն է, որպեսի մենք ոչ միայն ճանաչենք, ոչ միայն լույսով քայլ, այլ նաև ապրենք նրան, որովհետև ինքը կյանքն է, որովհետև Քրիստոսը ապրելն է, քրիստոնյական կյանքը Քրիստոսին ապրելն է. Նա ասաց, ես եմ ճանապարհը, նա ասաց, ես եմ ճշմարտությունը. Այս աշխարհի մեջ մենք ճշմարտություն չենք կարող գտնել, որքան սուտ, որքան խապկանք են տեսնում, որքան խապուսիկ բաներ կան, ճշմարտություն չկա, բայց Տեր Հիսուս ասաց, ես եմ ճշմարտությունը. Ուրեմն նա մարմին հագավ, մեր մեջ բնակվեց, որպես խոսք մարմնացավ, որպեսզի մենք նրան ճանաչենք, որպես ճշմարտություն, որպես լույս, որպես կյանք, որպես ճանապարհ. Եվ որպեսզի կարողանանք հաղորդ լինենք նրա հետ, իր բնության հետ հաղորդ լինենք, միչև ինքը չմարմնանար, մեր նման չլիներ, մենք չենք կարող հաղորդակցվենք նրա հետ. Եվ հաջորդիվ մի քանի կետեր էլ պետք է ուսումնասիրենք այս ժամանակի կամուրջի ընթացքում, առնվազն երկու կետերի մասին կխոսենք, գալիք մեր սերտողության ընթացքում, հավատում եմ, որ մեզ համար օրհնություն կլինի, որ թե Աստված ինչպես է գործում այս ժամանակի կամրջի վրա և ինչպես է իրեն արտահայտում և այս ամենը կատարում է իր ծրագիրը իրականացնելու համար, որ իր փառքի համար է և մեր ուրախության և մեր բարօրության համար է։